يكلم فيكس برايس، فيكس برايس يعمنا سيلون باجينا وتر سنستان همال انتريري سيلون بانر كان رام كان رينس فراجم بيتشن وروفيتف دسرة كارتين يريدون مش كانون امتانا هنا يسبسي كالكتين ستاتل هين հնությունից հա եկած նայեք մոմակալերը ինչու՞ չգիտեմ ինչ ժամանակներ են դրանք կոչվում այսպիսի աման օքեյ ուսում են այսպիսի անտիկ բաներ կասում կհավանեն այստեղ շկատուկաներ կան այսպիսի տարբեր 150 ռուբլի եթե ունեք ֆիքս բան շատ լավ կլինի որ հասցնեք գնեք նման բանը մոմերը նայեք ինչ լավն են ունակ ես կուզեմ արծաթագույն որովհետև սիրում արծաթագույն մոմակալեր ունեմ մոմերն են ես շատ սիրում եմ ինքան անուշոտ ունի սրանց ցերուն են էլի տաք իմ անանասներից կա դեր եթե հասցնեք գնել շատ գեղեցիկ են հիմա տեսնենք ես ինչ եմ գնում իզնենց հավեսին ստիմուլ եք տվել որ արդեն հավեսից գալիս է այս տնակները դուրս է կոֆտեր լավեցնել սիրում եմ այսպիսի այսա մոնովա արդեն տեսեք կարող եք մոնովարը և սինեսատիկ այսպիսի փոքր կա շատ սիրում եմ այս մոմակալի բաժակներ կարող եք վերցնել այսենց մոմեր ու դնել իրա մեջ բառը շատ սիրում եմ այստեղ նոր տարվա մոտիվներով նաև քիչ գեղեցիկ բաժակներ են ստացել հիշում եք անցած տարի վերցրել է եւ վիդեոների ընթացքում միասին թե էին խմում Եսին բաժակով դուք ձեր այսպես հետաքրքիր եղել նոր տեսքով բաժակ Ելի շատ հետաքրքիր է ես ունեմ սրա ամառայինը բայց պոչով այստեղ տեսա հրեշտակներ եւ այսպեսի չգիտեմ ինչպես են կոչվում լուսամփոփ թե ինչ չեմ անում հեչելի մոմեկ դնում եւ միացնում այսանից շատ կուզեմ հիմա ես նայեք հրեշտակ այստեղ մեկը շվի է նվագում եւ ծոցը ջութակ ինչ գեղեցիկ է 99 ռուբլի են ոնցորթե գինը չկա պիտի նայեմ ընտեղ դրանք էլ դե այս տարվա նշանն է կապիլկա կարովկա այսպիսի էլի հետաքրքիր մոմակալ ա չէ մոմակալ չէ այդպես վառվում է չէ այդպես լույսը վառվում այս արանքներից անցած տարի ես այս սրանից չէի գնել մինչև հիմա էլ ունեմ որ ինձ այսպես մոմ է գնում մեջը ես բառում ծաղկումներն էլ են շատ սիրում նայք բիսկուտներով սալա շատ կնեցիք հետաքրքիր տեսեք ինձ սիրում մոմակալ գտա այսպիսի շատ հետաքրքիր է կարող եք այսպիսի մոմ վերցնել եւ դնել դրանք սիրում եմ շատ ավալիքների բաժիները կա սարթերի տոնածառի համար տեսեք ինչ գեղեցիկ բաներ են ստացել ինչ հետաքրքիր են թիթեռներ ստրիկազաներ նրա շատ սիրում եմ այստեղ կան ուրիշ տներ էլ նայեք որը արտաբույն շատ սիրում եմ ռոպե մոտիկից նայեմ հրա նայեք ինչ գեղեցիկ է անցած տարի նման տեսականի չկար նայեք ինչ գեղեցիկ է նաև սրանք կարելի է դնել հենց ծաղկամանի մեջ եւ դնել ինչ-որ մի տեղ եւ տոնական տեսք կտա հիշմեք չէ անցած տարի նման բաներ ավելի մեծ չափսիվ ես պատրաստեցի ձեռքով այստեղ էլ կա շատ սիրուն են էլի ուղղակի փոքր են կարելի է դնել սեղանի եւ մեջտեղը մոմ կամ փոխել պոտից ինչի չէ դա կամ դրոնը ես դե օրնակին դրոնը կախեի կարելի է վերցնել հենց դրոնը որտեղ այստեղ նա տեսա որ դուրը շատ գեղեցիկ երևում է ու ոչ մեկ հասկանում չի գողանա այստեղ խաղալիքներն են արդեն նայեք ինչ գեղեցիկ մարկայիկներով խաղալիքներ են այստեղ կա նաեւ սպիտակները այս սպիտակները շատ կուզեի ունենալ շատ սիրում եմ լուրջ են հավեսին են շատ այստեղ կան հասարակները նաև 55 ռուբլի տեսեք ինչքան շատ է մեջը
շատ մաչելին են, կան այսպիսի փոքր, էլի, այվ 40 նրուբլի բավականին շատ են, կան այսպիսի գեղեցիկ աստղիկներ, ուրի շատ սիրուն են ոսկիկույն, 99 նրուբլի 3 հատը, այսպիսի մոմակալ է եր նաև, փոքրիկ են հիներ մեկունի մեջը և վարում շատ սիրուն այել է։ Բարի օր իմ սիրուններ, վերջապես այսօր կկայանա Փակ Էջում մեր օնլայն առաջին դասը, որտեղ լինելու ամենօրյա դիմահարդարում, բայց ինչպես նշել է, ես ունեմ նաև անակնկալ իմ աղջիկների համար, չի լինելու այն ընդհանրապես ոնց ասեմ մեյքափ առանց մեյքափ, այսինքն սկսելու ենք սկզվում այդ էտապից, որտեղ մինիմալ քիչ դիմահարդարումա և գնալու ենք դեպի հասնելու երեկոյան, այն դիմահարդարումը, որ ես շատ եմ սիրում ամենօրյայի և երեկոյանի մեջ տեղում։ Այսինքն մեկ դասի ընթացքում սովորելու ենք երկու դիմահարդարում, ինչպես լինենք այն ամենօրյան և լինենք միջին, այսինքն եթե ինչ-որ մի տեղ ենք գնում, հյուր կամ ինչ-որ մի թեթև առիթի զբոսնելու ինչ-որ մի կարևոր տեղ և ամուսնու հետ ինչու չէ հանդիպման, ընթրիքի, սուրջ վայելելու սրճարանում և այլան, ինչպես դուք ձեզ կզգաք այդ պահին, ինչպես ձեր հագուստը կլինի այդ պահին, կարող եք այդ երկուսից մեկը ձեզ թույլ տալ։ Եվ դե իհարկե ինչպես նշել է, պետք է քնություն տան, այստեղ ես պատրաստել եմ արդեն այն ինչ, որ պետք է այսօր օգտագործեմ, վրցիները նրա համար է, որ ցուցադրեմ, որ ճիշտ է, կարելի է ունենալ շատ վրցիներ, բայց մեզ այդ բոլորը պետք չի գալու օգտագործման համար ամեն օր, մինիմալ վրցիներից, մինիմալ կնոջ կոսմետիչկա, խնամվել, ինչպես խնամել մաշկը մինչև դիմահարդարումը, որպեսզի ունենանք սուպեր առողջ դիմահարդարման ֆինիշ և այլն։ Կարծում եմ հենց դասը ավարտեմ, անպայման կմիանամ և ձեզ էլ ցույց կտամ, թե ինչ դիմահարդարում ենք այսօր սովորել։ Առայժմ իմ սիրուններ, բարի ուշ երեկո, արդեն 10-ն անց է մեզ մոտ, հենց նոր վերջացրեցի իմ օնլայն դասը և որոշեցի միանալ ձեզ, որպեսզի իմ ամբողջական տեսքը տեսնեք, թե ինչ դիմահարդարում ենք այսօր ստացել 80-ական թվականների տրեններով Մատվի և Ռաստուշովկա արված ստվերաներկերի տեխնիկայով, ստրեկաներով դիմահարդարում, աղջիկները շատ հավանեցին, ես էլ նոր նկարվում էի, որպեսի վաղատա քննարկենք ինստագրամյան իմ էջում և բոլորիդ ասեմ մինչ նոր հանդիպում, բարի գիշեր, ես էլ գնամ, լվացվեմ, թե խմեմ և հանգստանամ։Գնում եմ նախատոնական շոպինգ լոթ նկարելու, քանի որ ձեր ցանկությունը շատ-շատ էր, իմն էլ ավելի շատացավ, իսկ հիմա տեսնենք ինչ կա մեր խանութներում։ Գլորիա ջինսում եմ հիմա, այսպեսի շատ գեղեցիկ խանութ է, որը գտնվում է մեր քաղաքի կենտրոնում, Սադովա ուլիցա, նայեք ինչ սիրուն խանութ է, ինքը շատ-շատ սիրուն մեծ, մենք ինչ կա, դե ինչպես տեսնում եք, նաև տոնական այս ատմոսֆերան էլ շատ հավեսին։ Գնացինք, այնտեղ ես եմ, նաև տոնական այսպիսի ստենդը հայտնվել, կին ամուսին, երեխաներ, պիժամաներ և տան հագուստ տոնական գույներով, տոնական նախշերով, նկարներով շատ սիրուն են, դե չեմ կարող հատհատես ամբողջը նկարել և ասեմ, որ մաքուր բամբակյայա, ովքեր որ նման բաներ են խնդրում, կարող եք գալ այստեղ կանաչները, կարմիջները ինչքան սիրուն են, նայեք ինչ լավն են, Դիսնեի կոլեկցիան ասա, ինչ գեղեցիկ են, ուղղակի ես գիտեմ, որ սանք շատ շուտ են նստում, շատ եմ հագել նման մոդելի տապիչկաներ և շատ առակ նստում է, մոտավոր մի 10 օրում։ Այսպիսի շատ սիրում տան երկար տուն կարող, տան շորիկ կարել է ասել, ոլի։
А еще лик на наш акту раскрылись. Кине, ничего канал, знаем кине. Азаш, я творю, мы с ним ине. Глория, мы там работаем с камерой, поводами морса стреля, а уж по лет. Мальчили бы на речку. А с тех спорта им шарк на кахват, а сам ворели шарк поводами для ворака, бамбакя. Я помню, это какие-то ная, ушат лава, да, я сильно, мне фор. Ես վերևի հա բլուզները առանձին ավաճառում եւ շալվարներն էլ էլի առանձին, այսինքն տաբատները կներեք, այսինքն եթե ունեք ֆիգուրայի տարբերություն վերևը մեծ է քան ներքևը կամ հակառակը ներքևն ավելի մեծ քան վերևը, հանգիստ կարող եք գալ եւ ձեր ուզած ռազմերը վերցնել, կոմպակտավորել եւ ստանալ մի հատ ամբողջական կոստյում։ Տարբեր գույներ, ասեմ որ կան հարմար, տարբեր տարիքային կանանց համար, նույն էլ տղամարդու բաժնում է էլի, այսպես։ Ֆիտնեսի սիրահարների համար այստեղ առանձին շարք կա, այսպես էլի, վերևին առանձին ավաճառվում, ներքևինը առանձին, որ ռազմերը կարող եք ընտրել, սա շատ հավանեցի, շատ նիհարիկ աղջիկներին հրաշալի կնստի, գույնն էլ է շատ լավ, սպորտով զբաղելու համար այստեղ ամեն տեսակի հագուստ կարող եք գտնել իրենց հարմար վերևինով եւ ներքևինով, առաջ իմիջիալից չկար նման շարք, նայեք այստեղ մայկաներ արդեն, լասինաներ, դեպ ես տան համար հագնելու իմ լասինաները միայն այստեղից եմ գնում, որովհետեւ մաքուր բամբակյա են իրենք, այսպիսի լասինաներ շատ-շատ լավն են իրենք, կարերն էլ ընտիր կարված, ու սիրում են, որ ոչ մի բան վրան չի մնում։ Այստեղ ևս ֆուտբոլկաների վերնաշապիկ երևի, խոդիներ, շալվարներ, տարբեր տեսակի, ուելի ամբողջը մաքուր բամբակյա կտորներ են, շատ հետաքրքիր և գներն էլ այստեղ թանկ չի, միջինա, կարծում եմ ցանկացած գրպանի հարմար կարելի է գտնել։ Այստեղ արդեն գնում են բլուզները, ավելի ոսենց կանացի, կլասիկ ոճի կարելի ասել, ես ունեմ բավականին շատ և բլուզներ և շորիկներ այս խանութից, կարողանում եմ մեկ-մեկ ինձ գտնեմ այն ինչ-որ ինձ պետք է ծաղկավորի սիրահարների համար, այս սվիտերներ շատ սիրուն կան, շատ հետաքրքիր գույնա, մուգ աղջիկներին և բաց աղջիկներին կսազի, այս գույնը պուդրայի երանգով շատ եմ սիրում ավելի մուգ աղջիկներին, էլի գեղեցիկ է շատ, ես հավանեցի պուտավորի սիրահարների համար սարոչկաները, այսպեսի մա գինը նայենք մոտավոր, որ իմանաք ինչ կներեն, 1299 ռուբլի և ասեմ, որ սա հնարավոր է մի երկու շաբաթից դնեմ ձեռք և 500-600 ռուբլիով կարողանաք իրեն ձեռք բերել, ես ինքս միշտ սպասում եմ ձեռքերին, երբ որ գները կցացում եմ, որ գալիս եմ գնում եմ, դրա համար շատ-շատ հագուստներ ունեմ, թանկ չեմ գնում երբեք, որովհետև գիտեմ, որ եթե այսօր սա կապվեց երկու շաբաթ հետո ինքը ձեռք չվելու է կես գին, այսպիսի ֆուտբոլկաներ օվերսայզ շատ-շատ եմ համանում և շատ եք հարցնում տանը ինչ եմ հագնում, լասինաներ, որը որ ձեզ ցույց տվեցի և այսպիսի երկար ֆուտբոլկաներ, շատ-շատ եմ նման ֆուտբոլկաներ և այն կաքինք նորմալ նայվում, որ ես կարող եմ այս սեզոնին հանգիստ կուրտկա, պայլտո կամ շուբա հագնել այդ շորերի վրա, այդ արագիչներ, ինչ-որ մի խանութ արագի մեջ ինչ ա պետք գնելու, գնեմ ու կամ, ասենք երբ որ տանը մոտ է, ոչ մի բան չի երևում, հագնում ես սապոշկաներ, վերևի հագուստ և վազում արագ գնումները անելու, նայեք այստեղ արդեն սելա, երբ մտնեք այս խանութում կա նման անկյոն, տարին 12 ամիս և զեղչեր են կախված և պատկերացեք այս բոլոր ջեմպերները, հա, սվիտերները դուք հանգիստ ավելի մաչելի գնով կգնեք,
Օրինակ ինչով են վատը, իրենք կես գին հիմա արժեն։ Գները 499 ռուբլուց, 399 ռուբլուց սկսված։ Նայեք ինձ սիրուն միատայգուն սվիտրներ են։ Մեծ հաճույքով ես օրինակ կհագնեմ այսա։ Գույները շատ սիրուն են, սիրուն։ Եվ այստեղ նաև ընդհանուր զալից անջատվող էլի փոքրիկ զալ է բացում, որտեղ ամբողջությամբ ձեղչեր են կախված նաև։ Կիսաշրջազգեսներ, տաբատներ, այնտեղ արդեն բլուզներն են գնում, այստեղ էլի տաբատներ են, մաքուր բամբակյա, այսպիսի ֆուտբոլկաներ, ինչ գույն ուզեք, լիքը, խուդիներ, նայք այս բոլոր շորիկները զեղչված են էլի, կկամաց են մի քիչ խոսում շատ մարդկա, իդեպ ես ինձ գնել եմ այս շորիկից, այսօր չէ շուտ եմ գնել, հիմա արդեն զեղչ են դրել, ես էլի գնեցի զեղչով, բայց հիմա կրկնակի անգամ զեղչել են, իրա գինը ուրեմն 2000 ռուբլի էր, հետո իջացրել էին 1100 ռուբլի, հիմա իջացրել են, եթե չեմ սխալվում, հիմա նաև 600 ռուբլի էր, ոնց որ թե, պատկերացեք ինչքան է մեջը, ա, խնդրեմ, ոյ, ման եմ գալիս, նայեք, մի քիչ էլ որ սպասեի, 600-ով կառնեի։ Օրինակ մի քանի օր առաջ ես այստեղ էի, այս շորն էր աչքիս տակ և ինքը առանց զեղչի էր ու կախված էր ընդհանուր զալում։ Հիմա նայեք, բերել են արդեն զեղչերի մոտ և ոնց որ նոր ասեցի նախորդ իմ շորիկը, որը որ ես գնել եմ, նայեք, տակ, արժեցել է 1999 ռուբլի, այսինքն 2000 ռուբլի, հիմա իջել է 1199 ռուբլի, որով այդ գնով էի ես գնել նա։ Հիմա մի որոշ ժամանակ հետո սա կիջնի 599 ռուբլի, լիքը կա, կարելի է սպասել գալ 599 ռուբլով գնել։ Դե ինչ իմ սիրուններ, երևի թե արդեն շարունակենք և գնանք հաջորդ խանութներ։ Դե ինչ իմ սիրուններ, տոնական վլոգի բացումը արդեն սկսում ենք և գնանք տեսնենք, թե խանութներում մեզ ինչ է սպասվում, դե շմորանանք նաև ես գեղեցկուհուն դնենք, սա փչացնենք, ինչ կա չկա։ Շատ սիրուննա։ Արմինեն արդեն նկարվում ա։ Բա ես ես ուրիմ ընկերուհիների հետ եմ։ Հատել ես սիրուն ես ատմոսվերայում նկարվեմ ու գնանք հանութներով, ուտ սիրուն ամ տրամադրություն ամի քիչ բացում։ Երևի սկսենք իմ ամենասիրելի կոսմետիկայից։ Ես ամենասիրելիվա զեղչերն ամ, դե նկարվի։ Պարտունի զեղչերն ամ, Dolce & Gabbana, ինչ ա կոչվում սրանը, քեյ, ինչ քեյ, կա, շատ եմ հավանում Armani այս սին, օգտագործել եմ ամեն առաջին Armani-ին, բայց իրան այդքան չեմ հավանում, վարդի հոտը շատ ա, սա մի քիչ կարմիր ավելի նորքա, ունեմ նաև Imperatrice-ը 3, ժամանակին շատ էի հավանում էլի, բայց հիմա էլի այդքան չեմ հավանում, մոտավոր մի 8 տարի անցել այդ ժամանակից, կարծում եմ երիտասարդ հոտ ա, Maskino, հա, ալովնա, կհավանես, Azzetto, անծանոտ ինչ-որ հոտեր են, Parsifris, Terry de Gwensburg, իստեղում ա ինչ-որ գերմանական բրենդ ա, գնանք են մյուս կողմը, այստեղ էլի զադո յաբլկայում խնամքի սենց պաչերի, դիմակների զեղչեր են գնում, տաք, ստեղ են ստալի, զեղչվածա Հուսեն նարան այս լիբրեն, իմիջալով սա Պետերբուրգում եմ փորձել ու շատ եմ հավանել, Գովազդի դեմքը դուալի բան այն միջալոց, շատ անուշ հոտակ։ Versace Bright Crystal, ճահել ժամանակված պարվյումն է, այսինքն ինքը տուալետնի է, առաջ շատ էի սիրում, կանաչ հետքան էլ չեմ սիրում, բայց շատ սիրահարներ կան,
Lancome Idol շատ-շատ եմ հավանում, բայց չունեմ, չեմ էլ ուզում դեռ ունենամ, բայց շատ հաճելի բույր է։ Սա արդեն դեկորատիվ կոսմետիկայի զեղչերի շարքն է, նայեք, L'Oréal-ի ամբողջ շղթներկերը հիմա, այսինքն ամբողջ տեսականին արժի 349 ռուբլի, 592-ից իջել է։ Ինչքան լավ գներ են ու բոլոր գույները զեղչված են, Carmex, շատ լավ շուրթերի բալզամ, կուպային մատիտները, որոնք համարվում են բեսսելեր, այնպես որ ամեն գալու ստեղան հնար է, որ ինչ-որ մի լավ բան չգտնեք։ Revolution-ի շատ գոված նատ հետաքրքիր այ այսպիսի պալետ, տաք երանգներով, շատ-շատ սիրուն եմ։ Vivienne Sabo Cabaret, երևի ես հիմա կվերցնեմ, ինձ 199 ռուբլի 331-ից իջել է, չգիտեմ այստեղ կարիչի վինկա, թե չէ շատ եմ սիրում իր աշխականակագույնը, բայց ստեղ 01-ն է, ոնց որ մենակ, սևը։ Սրանք ինչ են, զիվաժի մատիտներն են, հոնքերի համար, հա, ոնց որ դա, հոնքերի համար, գլիտերներ, արտ վիզաժի գելը հոնքերի համար, որը 99 ռուբլի է դարձել, այստեղ արդեն դիմակներ, սա ինչ հա, դիմակա էլի, մասկը դա ֆալգիրովնը, Revlon-ի Color Stay Tone-ը, որ այդքան էլ չեմ հավանում, եվ սենց խառը բան էր։ Միջալոտ շատ լավ ատամի մածուկա, հիշում եք երևի ակեյում նկարելուց խնամքները, բան ես թորիներում իրան տեղադրել եմ, նայեք ինչքան թանկ ա եղել ու ինչքան ա էժանացել։ Ստեղ արդեն լյուքսի խնամքի շարքն ա, նայեք էլի վեղչեր, Կլարանս, Շսեյդը, Լանկոմ, Կլինի, ինչքան բաներ ա էժանացել ու գները կես գին։ Ցույց տուր, որ տեսնեմ։ Այս կլինիկի այս լայսոնն ա շատ-շատ լավը, եթե կարող եք ձեզ թույլ տալ, ապա օգտվեք, էլի շատ-շատ հիմա լավ գին ա ինքը, 850 ռուբլի շատ էժան ա։ Կորեական Cosworker, այս ուրեմն հիդրոֆիլյուխ, որը հրաշալի մաքրում ա կոսմետիկան դեմքի, դոկտոր Իրենա Էրիս, շատ եմ իրենից ցույց տվել, սա պոլսկի հայերեն ոնց ա կոչվում, լեհական բրենդ ա, պրոֆեսիոնալ, տոնային կրեմի մասին էլ եմ իրա խոսացել, այդքան չեմ հավանում, բայց խնամքը բավականին լավն ա։ Իմիջայլոց պայոտ բրենդի վրա Զատո Յաբլկա խանութում միշտ լավ զեղչեր են, շատ լավ տոնիկ ա սա, սա եվս էլի մաքրելու համար էսենցիա տոնիկ, լվացվելու փրփուր, չոր և նորմալ մաշկի համար, տակ և Կլինիկ բրենդից էլի, լիքը նայեք գները բարձրացավ էժանություն ա տիրում, ոնց է էժանացել։ Իրյան Սաբո ստենդի մոտ ենք հիմա, նորություն տեսա, էլի զերչուվա, ուզում եմ անպայման կիսվում ձեր հետ, այսպիսի մեծ ստվերաներկերի պալետ, ցավոք տեստր չկա, բայց նայք ինչքոն մեծ են իրա ռիֆիլները, մեծ են չէ, գույներն էլ են շատ սիրուն գույներ, և սառը երանգներ կան, և տաք երանգներ կան, հա, այսինքն և սառը և տաքի սիրահարներին կարելի է սա վերցնել, բայց ցավոք չեմ կարող ասել որակի մասին ոչ մի բան, ուղղակի Vivienne Sabo-ին իմանալով ինքը շատ վատ որակի ստվերաներկեր է անում, բայց սա միգուցե լավ լինի, չեմ կարող ասել, չնայած որ սենց նայում եմ, ոնց որ ինձ թվա թե պիտի լավը լինի, բայց էլի վերջնական չեմ կարող ասել։ Կատրիսի նոր տոնային կրեմի մասին ձեզ նախորդ վլոգերից մեկում ծանոթացրել եմ, True Skin, անպայման միասին տեստ դրայվ ենք անելու, մոտ ժամանակներս, եթե են մնացածը հասցնեմ նկարել, սա ընդհանուր Կատրիսի ուրեմն ստենդն ա, տենց ոչ մի նորություն չկա ցույց տալու, որովհետև նախորդ անգամ ամեն ինչ ձեզ ցուցադրել եմ։ Так, вот. Вот, вот, вот.
լամելի մոտ ենք, քանի որ ոչ մի խանութում լամելի ստենդ չկա, հիմա եկել ենք, տեսնենք ինքը ինչ ունի։ Այս շրթներքը մենք տեստ դրայվ արել ենք միասին, գլիտերներն ենք արել միասին տեստ դրայվ, ստեղ նոր այսպիսի հետաքրքիր գլիտերներով, պրես արած գլիտերներով պալետ, ուրեմն լույսը փոխեցինք։ Նայեք, սա օրիգինալն է, սա տեստերը, որ հասկանաք, որտեվ շատ-շատ են մատերով մտել մեջը, ու հետաքրքիր ստվերաներկեր են, փորձենք, օ, շատ փափուկ է, սա չոր է, սա տեսնենք, փափուկ է, բայց պիգմենտացիա չունի, ինչպես տեսավ, չունի պիգմենտացիա, կամ էլ այնքան են երևի սխմել ձեռքերով, որ արդեն պրես է եղել, փչացել է, չկա, պիգմենտացիա չկա։ Լամելի հայլայթերները ես եւս ես ցույց եմ տվել, 401 եւ 402 համարներն են, եթե չեմ սխալվում, այո, 402 համարը իմ սիրելին է, 401-ը սպիտակ է շատ, դուրս չի գալիս, դա Անաբելը, вот это очень красиво, вот у меня есть, то я кому-то отдала, не знаю, мне хоско сайла շատ սիրուն ու ինքը շատ մաներ աղացած է։ Լամելի նոր ստվերաներկերի տուպ, look into my eyes, շտ արդեն կերել են իրան, բայց կարծում կոսմետիկայի սիրահարները պարզել պարզ կհասկանան, որ սա Huda Beauty, չգիտեմ որ անունը անգիր չեմ իշում, չեմ ուզում սխալ ասեմ, պալետներից մեկին է շատ նման, անգամ այս պրես արած, նայեք, գլիտերները, այլի նման խառը գույների, շատ-շատ նման է։ Շատ-շատ լավ ռումանաներ են այս ռումանաները, մեկ հատանոց, ես իրենցից ունեմ մի քանի հատ, ես շատ-շատ եմ հավանում, անգամ աշխատանքի մեջ, շատ հետաքրքիր են, հա? Ну, они не закрывают, я не понимаю вообще это для чего сейчас надо. Սրանք նոր գլիտերներ են, ինչպես տեսնեք, այս գլիտերները մենք արդեն փորձել ենք շատ անգամներ, նախանցած տարվանից, եթե չեմ սխալվում, շատ դիմարդարումների մեջ իրեն օգտագործել եմ, սրանք նորույթ են, երկու կողմանի, այսպիսի գլիտերներ, մի կողմը խոշոր ավելի, իսկ մի կողմը մանր, կարծես սա ջրիկ ստվերաներկեր լինի, սա ջրիկ գլիտերներ, կարծում եմ երևում է, նայեք, այստեղ շրթներկեր տեսա, կարծես լյուքս լինի, նայեք ինչքան սիրուն է, այսպիսի շատ նման է Yves Saint Laurent շրթներկերին, ասեմ, որ որակն է շատ լավ, կրեմային, շատ սիրուն, պիգմենտավորված, այս հենց այս սեզոնի համար նախատեսված, ու այսի չնման է իմ սիրելի գույնին 01-ին, վարդագույների ինչ-որ երանգներ են, շատ սիրուն են, սա էլ անման, մի մեկ ու կես տոնով իրարից 68 են, շատ լավն են, այստեղ էլի կա գույներ, հա? Ասա ավելի բաց, բայց ինչ լավ պիգմենտավորված է, պիգմենտացը պրոստը սուպեր, սուպեր պիգմենտացը, տեսնենք, ո, սա արդեն մի քիչ շականակա գույնին է մոտ, նայեք ինչ սիրուն գույներ են, շատ, ետ, սյո նավերնը, կա այսպիսի շրթներկեր, կոչվում է, շտո, լավ չեմ տեսնում, արդեն կորացել եմ, moisturizer, երևի խոնավացնող շրթներքներ էլ են իրանք, այսպիսի գույներ են, պիգմենտացիան շատ թույլ, կարծես գույնով բալզամ լինի, նու, բաբշի ձմերվա համար սենց պտի էլի լինի, հա, սա էլ է ձմերվա շատ լավ, ան, տեսեք հազիվ ենքան որ գույն է տալի, ես իմ սիրելի աշխատանքն ամբողջը ձեռքերի վրա լղոզել, ու այսա շատ սիրուն գույն է, բայց հազիվ է երևում էլի, բայց վատ չի, ես սիրում եմ սենց ամենօրյա մանավանդ ուղղակի թեթև ծինտ տալու շուրթերին շատ հիասքան շրթներ, բայց սա ինձ գերեց, բայց որ գույնը, չգիտեմ ճիշտ, երևի ես վարդագույնն է ինձ նորմալ, ну был бы очень-очень светлый. Հիմա փնտրում եմ շատ-շատ բաց շրթներ, բաց կոնսիլերի նման բաց, սրանք էլ այսպիսի ռումանաներ են, կոչվում են ինչ ռումանա, կրեմային, բայց հիմա ես մի հատ
սրբեմ, մաքրեմ իմ ձեռքը եւ գամ սրանք էլ փորձենք։ Փորձենք 01 եւ 02 համարները, 01-ը China Rose, Tea Rose, ինքը այսպես եւ երկրորդ համարը Pink Blossom, պետքա կորալ լինի ինքը։ Երկրորդ համար, օ, ինչ լավ տարածվող է։ Առաջին համար, երկրորդ համարը իրանք հա էսի։ Դա այդքան էլ չէ, չէ՞։ Էսի շատ սիրուն է, բայց պետքա դեմքին շատ-շատ քիչ կսվի, որովհետև շատ լավ քաշում է, շատ լավ են։ Երևի այն քեսի կաթիլ։ Տեսար մի փոքր կաթիլը ոնց քաշում։ Սա մի IT-ն է, չէ՞, մի 4-ը IT-ն հերիքա։ Խոսքով այսպես գույներ են հետաքրքիր։ Վաղուց էստրադը եւ արտ վիզաժ ձեզ չեմ ցուցադրել, ճիշտ ասած ես վերջերս ես հիասթափել էի մի տեսակ իրանքից, որ շատ եմ սկսել փոխել պրոդուկտները եւ փոխելով ոչ թե գնում են դեպի լավը, այլ գնում են դեպի վատ, այ դրա համար էլ ես մի քիչ հիասթափված եմ։ Հիմա ուզում եմ նորություններ ձեզ ցույց տամ այս բրենդից, բայց ոչ մի նորություն չկա այսքան ամսվա մեջ։ Ուրեմն մի քանի ամիս կլինի այս պիգմենտներից կտանը, դեռ պետքա միասին տեստ դրայվ անենք, կանենք անպայման։ Սրանք շուրթերի յուղերն են, կարծում եմ ձեզ ցույց եմ տվել։ Այս գույնը կուզեի քեզ վերցնեինք, արի քեզ վերցնենք այս բրիլիանտը, նայեք ինչ լավն է, կարելի է ուղղակի շրթներքի փոխարեն օգտագործել ձմրանը այսպես յուղ եւ նաեւ որպես խնամող։ Էսի քեզ ջրիկ ստվերաներկեր ծինտերն են իրենց, Սիայուշի գել դիսկո է կոչում, իրանք տենց ստվերաներկեր չեն ասում, բայց ինձ իրանք մենակ դուր են գալիս օգտագործել որպես ստվերաներկեր։ Նոր գույներ են հայտնվել այսպիսի 94 համարը, ոչ սլիվովի, հա, ավելի սալորի գույն, բայց ոնց որ խառը, սենց դուախրում լինի ինքը։ Դա 94-ը, հաջորդը 92-ը։ Սիրը կարիչնիվի ոնց որ լինի, էլի շատ սիրուն գույն է, բայց իրանք էլի եմ ասում, տենց լավ չեն աշխատում ոնց որ լյուքս վիզաժը։ Սրանք գծիկներ են թողում, լավ ռաստուշովկա հավասար չեն լինում, ոնց որ ավելի շատ մոքր ասֆալտ լինի։ Սա այստեղ աչքս վրան է, կանաչ գույն, очень красивый, прям, да, сейчас тестера կնայենք, да, բորդո, բարդովի, 89 համարն է։ Սաց սրանք բոլորը նոր են, այ հները սրանք են, ծուցտու, պես են ին համարները, դրանք ես ես բոլորը ծուց տվել եմ արդեն շատ շուտ, դա, բոտ, և 91 համարը շատ սիրուն նեժնի գույն է ինքը, ոնց որ հարսի դիմադարման, հիմա կանաչին արդ փորձենք, շատ լավն է, շատ, դիր, նստեք, եկեք ես նիվեստային փորձենք, որակ ասեմ ավելի է ոնց որ լավն է, քան այն ժամանակվանները, լավն են, կարելի է կանաչ վերցնել, տակ, չէ, սևը չեմ ուզում, ուզում եմ այս սիրը կարիշիմին փորձեմ, իմ միջայլոց այս գույնից շատ սիրուն է, լյուքս վիզաժի մեջ էլ կա, սա ոնց որ դուախրում լինի, նայեք ինչ սիրուն գույն է, հրաշալի է ուղղակի, այս էլ փորձենք, այն որ սկզբում դուրներս եկավ սլիվովը, որ ասեցինք, սիրենյովի ոնց որ խառնած լինի, չէ, ну вот դուախրոմ է էլի կոչվում, մի քանի գույն խառնված, նայեք, շատ սիրուն է։ Հիմա էլ արտ վիզաժի մոտ ենք, ի միջալուց ես կանաչը թողել եմ մնա, տեսնեմ որակով լավն է թե ոչ, որ վերցնեմ, դուրը շատ եկավ, տակ, արտ վիզաժի մեջ նորություններ, ուրեմն այս շրթներկերն են, ոգ է կոչվում, ոգ շրթներկեր, չկա ցավոք սրտի ոչ մի տեստեր, նոր դուրս եկել ու տեստերներ ոչ միտեղ չկա, չգիտեմ ով առնելու, տակ, հայլուն դեմքի պրայմերներ, որոնք օգտագործում են մինչև տոնային կրեմը, իհարկե ես այդքան էլ սիրա չեմ, սա ոնց հասկացա մեծնա, սա փոքր է,
Տակ, սա գլոսերը ձեզ ցույց եմ տվել, որ փոխվել է եւ այն լավագույն գույները դուրս են եկել, արտադրությունից չկա, որն էլ որ ասում են թողել են գույնով երանգով փոխվել է, դա не очень, кстати. Да, это глосс, блески, но они очень изменили и качество. Ну, качество неплохое, но вот цвета они очень поменяли. Раньше очень красивые были цвета, кстати. Придешь ко мне, я тебе покажу. Норутюне айстех. Эс румянанерне лэм дзэс цуйцтвэл, ворից эткан эл гов чэм дзэс цуйцтвэцэ наэв ирастэс драйвэ, арач наэк айсэнц глорэйн ев авэли танкэйн наэвун, кан айс чэхкаликнэрэн. Ну как ты думаешь, что подороже смотрится? Круглые? Ну, я что-то. Так, теперь. Норутюна демки айс контурнере. Арачин хамар, ев ешорт хамар. Айс писи тескунен. Сейчас я покажу цены. Айс писи гуйне. Так, тестеры меч. Арачин хамари, хайлайтерочка, ереви тарелен. Երկրորդ համարի մեջ կա։ Ուրեմն այստեղ դուրս է գալիս, որ սա մի քիչ առաջին համարի սկուլպտորը ավելի տաք երանգ ունի, չորա։ Իսկ երկրորդ համարը ունի սառը երանգ, որը շատ նման է Pro Makeup Lab-ի սկուլպտորին, դե արտադրումը էս, հա, ոնց որ։ Այդը, не, даже этот мягче, чем этот. Эси լրիվ սերի ասֆալտա, смотри. Пигментация, ой, пигментация чка. Эстемкин лрив серый ксарки. Са де наек. Наек инч цеван нстим. Ну инч, эс инча. Инч иравун куни сенс шурнеров насти. Ты гите ес паткераст мей артен. Так, стери хайлайтер чка, яке кес мека порцейнг. Шат намана эстрадеин. Те инка петилинин эстрадеин нама, воровэтев нуин бренд на. Բաթը չի, բայց ունի սպիտակ, շատ լավն է, կոսմս է, ինքը լրի, բայց ունի սպիտակ պատտոն էլ ինքը, ունի սպիտակ պատտոն, լավ մի լոսվ է այստեղ լույսը պահի, այստեղ, սպիտակ պատտոն ունի ինքը, իսկ են մյուսին չեմ կարող ասել, իմ կարծիքով, եթե առաջին համարն է, պետք է լինի ավելի բաց, երկրորդ համարը մոգ, այսինքն բանի պետ չեն իրանք. Մանավանդ գինը, հարի գիննել ցույց տանք, 484 ռուբլի դա ձեռքով, այնպես արժի 695 ռուբլի, ահա զդրաստի, պրիեխելի։ Սա արդեն չորացավ, ինչպես տեսնում եք, ձեռքիս վիրավոշում բան չմնաց, իրանից վերցնում եմ հաստատ։ Արտ վիզաժից եվս մեկ նորություն, դա հունքերի այսպիսի մարկեր, իպեր պետք է ինքը սենց ինչ-որ գծերով բանանի, գծի, բայց բացում եք և տեսնում եք այսպիսի հրոշկ մի հատ խոզանակ, սենց հանեմ, որ երևա, ահա, ու գծում ա, ասենք ես չգիտեմ, եսի վերցեն ես ոնց գծես, սենց վերև, հա երևի, ասենք հոնքն ա, սա հոնքն ա, երևի պետք ա վերցնես այսպես գծես, նո բավշե տը վատ չի, ու ունեցանք, հա, հետո ես էլ ծայրը, ունեցանք բրեժնևի հանքեր, ստացվա վարագարակ գծելուց, բատը չի բայց, հը, կողա վերսնեմ, եսի ավելի մուկա, համանում, նո բավշե սնց, սվիտլի, կակ սերը տակոյ, էլ ունի տակայութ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 յու սրոյկուս, առաջին անգամ այսքան ժամանակ ես Kevin Kwan բրենդը ուզում ձեզ ներկայացնեմ, ընդհանրապես չեմ ներկայացրել, ինքը համարվում է պրոֆեսիոնալների պրոֆեսիոնալ բրենդ, ճիշտ է, իրան այդքան էլ լավ չեմ վերաբերվել, մի հատ փոշին նայեք իրա վրայի, բայց դե ինչ անեմ, սա իմ տունը չի էլի, որ սրբեմ, ուրեմն ունի ֆանտաստիկ տեքստուրաներ, ճիշտ է, ինքը չունի շատ մեծ տեսականի, ունի ֆանտաստիկ հայլ, ֆանտաստիկ ստվերաներկերի տվող գույն երանք, այս նորություններից է, իրա այս վերջերս իմ միջայլոց նայում էի, Kevin Kwan, այսպիսի պալետ, որը համարվում է հայլայտ պալետ, բայց կալեիդոսկոպ խրոմ,
որը կարելի է օգտագործել նաև որպես ստվերաներկեր։ Մի հատ նայեք իր ուրեմն պիգմենտացիան, չեմ կարծում, որ սա հայլայթերին հարմար երանգ է, իհարկե, եթե ինքը համարվում է պրոֆեսիոնալների պրոֆեսիոնալ, ապա իրան կարելի է օգտագործել նաև շատ բացի ծենները, այլ նա սյոմկախ նկարանումների ժամանակ եւ լինում է, չէ՞, որ օբրազներ են անում եւ կարող են օգտագործել որպես եւ հայլայթեր, ինչու՞ չէ, բայց մի հատ նայեք, թե այստեղ ինչա կատարում։ Իրա թե փափկությունը, թե իրա ռաստյաշկեն մի հատ աննկարագրելի է, նաեւ գույները, որ ոչ մի բրենդի մեջ դուք այս գույները չեք տեսնի, ոչ սա, ոսկեգույնը կարող է տեսնեք, բայց այս գույները տարբեր ողդուախրում չեք տեսնի ոչ մի տեղ։ Սրանք իր տոնային կրեմներն են եւ կարեկցիայի համար ուրեմն պրոդուկտներ։ Կևինը ունի նաեւ շատ էլի լավ տոնային կրեմ, նայեք ինչ փափկություն է, սրանով հրաշալի բրոնզինգ կարելի անել դեմքին։ Կևինի տոնային կրեմը հիմա կնայենք, այն իր լեգենդար տոնային կրեմը արդյոք կա թե չէ, ինչ փափկություն։ Իր լեգենդար տոնային կրեմը, որը կոչվում է The Ether List, շատ եմ գովում այս տոնային կրեմը, ունի ջրիկ տեքստուրա, ես իրեն չեմ փորձել, բայց շատ դիմադաների մոտ եմ տեսնում, որպես բեսսելեր է համարվում, եւ թեթև եւ քաշվող, ռաստյաշկան շատ ուժեղ է եւ ծածկող, եւ ես ինչպես հասկանում եմ, ինքը նորմալ եւ չոր մաշկի համար է հրաշալի, իսկ դիմարդարին համար դա ամենաճիշտ տեքստուրան է, այսինքն չոր մաշկին հանգիստ կարող եք նստացնել, իսկ յուղոտ մաշկին կարող եք հանգիստ ֆիքսել, որ երկար մնա, այսինքն մի տոնային կրեմով աշխատեցիք երկու տեսակի մաշկի վրա։ Այստեղ են Կևինի լեգենդար ստվերաներկերի պալետները, որոնք համարվում են շատ կոմերցիոն, եթե ասեմ դիմարդարը ունեն այս երկու պալետը, ինքը կարող է հանգիստ կոմերցիոն դիմարդարումները անել, այսինքն հանգիստ ինչ տեսակի կլիենտ ունենաք, հաճախորդ, ու կարող եք սրանցով աշխատել, որովհետև կլիենտսկի հաճախորդային ուրեմն պալետները պարտադիր չեն, որ լինեն 100 տակ, սենց ամբողջ աշխարհում ինչքան գույն կա դրանցից, որտեղ ոչ մի կլեն ձեզանից չի գալու, կապույտ դիմահարդարում ուզի, ուզելու է կոմերցիոն, դե կարող է մեկ-մեկ լինեն կապուտ ուզող, լինելու են կոմերցիոն գույներ ուզող, սրանք այն գույներն են, որոնք սազում են ցանկացած կնոջ, ունի պիգմենտացիան ոչ մեգա, բայց որպես կլիենտի, հաճախորդի համար համարվող պալետ, ինքը շատ լավն է ինձ համար, ամենայն դեպս, բայց այն եմ ասում, սրանից ավելի հզոր պիգմենտացիա ունեցողներ կան։ Եվս մեկ բրենդի հետ ծանոթացանք, կարծում եմ պարտադիր չի այդ բրենդից օգտվել, որ ճանաչելը միշտ հետաքրքիր է, միշտ ավելի լավ է, կարծում եմ, ինչու չիմանանք եւս մեկ անուն, եւ ասեմ, որ ինքը շատ ճանաչված դիմարդար է եղել, Կևինը, եւ եթե փոզեք իր մասին եւս կարող եմ հետո պատմել եւ իր տեխնիկայով դիմարդարում ձեզ ցույց տալ, շատ եմ սիրում իրա եւ պատմությունը եւ աշխատանքը։ Գնացինք առաջ, Ծաղկոյի ավակայում կարող եք նաեւ գտնել ծան համար հրաշալի անուշ բույրով մոմեր, բրենդը կոչվում է Lelabo New York, ինձ անծանոթ է ճիշտ ասած, բայց դե պիտի ասեի, այստեղ մեծ շարք է ներկայացված, նաեւ բավականին մեծ, Instafit է կոչվում, այսինքն Instagram-յան լավ են տեղը տեղին գովազդված բրենդների պրոդուկտներն են, որոնք էլ գովազդելու հիմա չեմ տեսնում, որոնցից համարյա, չգիտեմ, 75% օգտագործելու բան չեն, ուղղակի քանի որ շատ լավ կիարված են, սենց առանձնացված են առանձին մի հատ շակ, այստեղ են չուպա չուպս, պյուր պաու ես շուրթերի բալզամները, չուպա չուպսները, XL թարթիչների համար իբր թե լավ սենց օգտագործելու բրենդը, Միշա Վադյաև վրձինները մաքրելու համար ինքը ունի տարբեր պրոդուկտներ,
Oh my god, այս բրենդը, որը ներկայացնում ապարդեր ավանդույթներ, գաջետներ, երբ այդպես, Նաև շատ լավ կուղազդած Off Beauty բրենդը, իմիջոլով ունի բավականին լավ պրոդուկտն է, այստեղ նաև շիկը, ով ես պատմելու մասին, ռուսական շատ լավ հիմարդար է, նաև բրավիս, թոնքերի մասնակեր, ով ունի իր անձնական բրենդը, արտադրում է բավականին լավ կոսմետիկա, նոր է սկսել արտադրել, սպունգեր, սպիտակ սպունգը, որը միշտ ինձ ձեռքում տեսնում եք, լավ որակի ինչ է ասում, վրձիններ, բայց բավականին թանկ գնի։ Վերջ, երևի չեմ խորանալ այստեղ, գնանք առաջ։ Եկանք իմ ամենասիրելի Revolution Makeup-ի ստենդի մոտ, բավականին սիրունացրել են նախորդին նկարահանումից հետո, այն ժամանակ չկար սենց սիրուն լիներ, որովհետև կարանտին էր, ճանապարհները փակ են և ոչինչ չէին ստանում, տեսեք ինչքան սիրուն ամեն ինչ ստացել են և լիքը սիրուն բաներ կան, չնայած որ այստեղից համարյա 50%-ը դուք գիտեք, միայն այս վերաներկերը չենք հասցրել տեսնել, նորություն են, եկեք բացենք քիչ-քիչ նայենք, բայց ոնց հասկանում եմ այս վլոգը լինելու է կոսմետիկայի վլոգ, եկեք լավ նայենք, ուրեմն այս ինձ տանջամա հարած Sofex ջարդուխուրդ են արել, կարծում եմ այս պալետը հիշում եք ինքը ինձ ինչ օրնակցել, էլ չեմ պատմելու իր մասին, առանցին տեստ դրայվը կա այն, որ ամբողջ աչքերիս տակը ֆինգալ էր, դու հիշում ես, այս այեմ ուզում նայենք, ինչպես է կոչում, չգիտեմ, Makeup Revolution, Palette Pigmenta, այդպես է կոչվում, այ այսպիսի, այ ամռանը ես եթե իրան տեսնեի, կվերցնեի ամառային սիրուն իմ մոդելներիս հետ, ինչա, օբրազներ կանենք, նու ոտ, լետը մոժնը կստացիվ սյաց, քանի մարդ չի կալ տենան կարան գողություն անենք, Շուշանի հետ անցած անգամ գիտես իշ գողություն են կարել, ոտ, ես գիտեմ չէ, եսի իմ սիրելի գույներն ա, նայեք, տակ երանգները, նայեք ինձ սիրում են, դա, ավսոս որ տեստր չկա, թե չէ ես կպորձեի և կգնեի իրեն, իսկ ինչու չկա, ավսոս էլ եք դնեք, հա, սուղա, սուղա, եմ որ ասմա, փող չկա, նետ, նիտ ռոգեցի, էս մեկը նայենք են հատել, մի միջալուց իրանք, ֆիոլետովը, սա տեսնենք, ազիշ չան, վայ, կայնի ես անձի բրնելու են դատեն, կդատեն, քանի տարի կտան չեմ իմ անում, բայց ես պատրաստ եմ ամեն ինչի, իա, ոո, դյամ էլի յարկ ես վտա, նայեք, ուղ, յաձրնի, սիրուն են էլի, շատ, նայում ես ամեն տեսակի ուզողի համար կա, կարիչին վի, սենց շականակա գույն, ոսկե գույն, ինչ ուզեն, բաց գույն, արժեր բացել, արժեր, սիրուն էր, բայց ես նա ավանեցի նայա ինձ ավելի հոգեհարազատ, նոր ֆիքսող գելեր են հայտնվել, Revolution-ում, փոքրիկ, գեղեցիկ, այսպիսի խոզանակով, շատ հարմար, ո, տուշեր, այն տուշերը չէի տեսել ես, ոչ հաջող վրցին, տեսնենք, այսպիսի մեծ վրցին, ես չեմ սիրում մեծ վրցինը, սիրում եմ փոքր, որ բոլոր մազիկները, դա, ինչևո, դա, մի կիչ մեծ ոտա, բայց նրան նման չի, տաք, այստեղ ուրեմ ստացել են այսպիսի բրոնզերներ, որը մնացել են, այս այի երկու գույն կա, մնացել են մենակ տեստրները, չ իմ սիրելի հայլայթերներն են, բայց իմ սիրած գույնը չկա, իմ սիրելի ռումյանաները տարբեր երանգների, հաջորդը Revolution Pro բրենդի առանձին, ուրեմն սա ստենդն է, ավելի պրոֆեսիոնալ, իմիջալոշ չկար, նոր են ստացել, դրա համար չեմ հասցրել ձեզ ցույց տամ,
տակ, ինչ են այստեղ։ Իրա տոնային կրեմներ, կոնսիլերներ այստեղ, որակի մասին չեմ կարող ասել։ Ինչ հետաքրքիր բան է, բլեսկ, լագուպ, ինչքան սիրուն է, ասեմ, որ Կլարանսի նման են արել, Կլարանս ունի նման բլեսկ և յուղեր շուրթերի համար, Սալ Ջիվենշինա շատ նման, մի խոսքով կորսետ պատ լյուքս, այ այսպիսի դեմքի համար բրոնզերներ, տարբեր զապիչոնի պուդրաներ, դիմապոշիներ այսինքն, հայլայթերներ, շատ գեղեցիկ են, կարծում եմ, բայց սա պիտի սենց առանձին կաս մի հատ փորձես։ Պալետներ են, ինչ բայց պալետա, չգիտեմ, մի ոպե, հա, հեսա տեստերը, ներողություն, ռոզ գոլդ պալետ, դեմքի համար, դե ինչպես տեսնում եք, Huda Beauty, դեմքի պալետին նման, շատ լավն են, դա, գույներն էլ նման է հենց Huda Beauty-ին, ասեմ, ովքեր որ չեն կարող Huda Beauty վերցնել, հանգիստ կարող են սա գալ և վերցնել, նայեք, մետալիկ, հատը տամ, ստվերաներկերն են, բայց չկա տեստր սրանից, կա այս սրանից, Revolution Pro, այսպիսի չէ, ինչ-որ շատ հասարակ են, սա, կեսը կերեր են, այսպիսի ինչ էլ լիոպարդ, չէ, մի տեսակ շատ սկոչնի են, էլի Revolution Pro-ա համարվում, բայց կարծում եմ այս պալետներն ավելի հետաքրքիր է, այս ինչա, նայենք Night and Day և երեկոյան և դնիվնոյ, շատ նմանա Kim Kardashian-ի պալետին, կհիշեք ընդեղ էլ մի հացենց յարկի կապուտ կար, ես ինչ եք անում դուք, տաք, այդ լավն է, բայց վատը չէ, մենակ ես բայց, տաք, կանաչը, դոմնա, սրանք շատ սիրուն են, ու շատ որակով ասեմ, եկեք ուզում եք մի հատը փորձենք, չիմ, տաք, սա եկեք փորձենք, որ հա, որ պալետն է, սա կոչվում է, Legendary, եկեք սկսենք սրանից, խնդրեմ, դա ես, ես գիտեմ, որ սանք լավն են, տեսենք ինչ վառ են գույներով, բայց դա լույսը տեսնում ես ինչ բանա, ձերքը սրիվ, խնդրեմ, շատ լավն են, գիտեմ, որ շանք լավն են, հանքիս կարող եք վերցնել աշխատելու համար։ Հենց Սիրուներ ջան, գնանք արդեն հագուստի պանիսներ, կարծում եմ, եթե այսօր մնանք ստեղ, տենց էլ կմնանք, չենք ասնի հագուստների։ Նայք ինչ սիրուն, են իմ ամենասիրած, է որ շատ հոգնած եմ, հակնեմ ու նստեմ մի թեի, մի բաժակ թեյով և կամ էլ ինչով, կակաո չէ, ինչ սիրուն են, նայք, տոնական, շատ սիրուն են, այստեղ ֆուտբոլկաներն են, մաքուր էլի, բամբակյա, շատ հետաքրքիր, նայք ինչ հովեսին նկարներ են, շատ, եմ որ ուզում ես ամեն ինչի ձեր տաս, այս կուրտկան շատ դուրս եկավ, մանավանդ իրա գերանգը և ոսկեգույն այս ցեփերը, ես էլ ինձ պիտկապրաս հնդրում եմ սենց ուխավիչոք, դա մնալսի, կարլա չէ որմել, պկրսման եմ գալիս, այսպիսի տակ պալտոներ, վերարկուներն են հիմա շատ նորաձև, որի վրա ինչ ասես կա, մազերը, այսպիսի մոդել, որը համը պատասխանում է և նիհարիկ և թմբլիկ աղջիկներին, են որ ասում եք ինձ ինչ անենք, որ պակենք մեզ, այ այսպիսի գեղեցիկ մոդելով, միլուրից այ այսպիսի
սառոչկաներ, որոնք շատ-շատ եմ հավանում, կարելի է իրանց հագնել եւ այսպես, եւ կարելի է հագնել կոճակները արցակած, տակից ֆուտբոլ կա, միած շատ սիրուն, գույնի իրան համապատասխան, ջինսերով, նայեք ինչ գույներ կան, սև, շատ գեղեցիկ խաքի կանաչ, շատ դուրս եկավ միջ այլոր, ինչ լավնա չէ, շատ սիրուն, եթե ամբողջությամբ սև հագնես, ես կբացի ձեր ամբողջ տեսքը, նիհարի կաղջիկների համար ինձ սիրուն շորիկներ են նայեք, թե նայած որ մինչև 52 ռազմեր կա, սիրուն ա, ինչքան սիրուն բլուզա, և կլոշայինքը կպակի բողոր ներ դեվեկտները այսպես ասաց, նման է իմ պալտոին, բայց հիմա առանց կոճակի է, թաքնված կնոպկայով և առանց վարատնի։ Կոժան շատ նորաձև է, նայեք ինչ շորիկա, որը կարելի է տարբեր ձևեր հագնել, և ֆուտբոլկայով, դե սառոչկան ավելորդ է ճիշտ ասած, և տակից ֆուտբոլկայով, և սառոչկայով, սիրուն տակից, կուրտիչկա, դա, նո եսլի կուդատը, եթե ինչ-որ առիթի, կարելի է հագնել իրան հենց առանձին, կարելի է հագնել իրատակից շիֆոնե ինչ-որ միած սիրուն սառոչկա, ավելի սիրուն ֆուտբոլկա, այս այդքան է սիրուն չի, կարելի է Ադնատոննի վերցնել, զարդեր, հա, ուղղակի սենց դրած այս, չգիտեմ, գայցի չսկի ինչ-որ օբրազ նարել, կարելի է շատ սիրուն դիմարդար ու մազերը հետաքրքիր ձևով, թեկուզ կապած, թեկուզ թույլ ալիքներ, թեկուզ ուղիղ, ոնց կուզեք, դա խոստ մեր շիտը, դա ուղիղ խոստ պոչիկ, հանգիստ թե կուս կոշիկներ, թե կաժուկներ ու շատ սիրուն կստացվի, նայք Բոտեգա Վենետայի ոչով շատ սիրուն պայուսա, որ արժե 2000 ռուբլի, 1999, շատ հետաքրքիր պայուսակա, այսպիսի լայն կանթով և կարծում եմ սիրահարներ հաստատ կգտնվեն, չնայած որ ես պայուսակներ չեմ սիրում, երբ որ իրա այս փակող կապարիչը սենց լայն է, ամբողջ պայուսակի լայնությամբ է, և բացել է, մի այսքան պետք է սենց տանջվեք, մինչև միջից ինչ-որ բան անեք, բայց որակը շատ-շատ լավ է, էլի կարծում եմ շատ սիրուն, համեստ, չէ, հետաքրքիր շորիկ, որին կարխել են այսպես կուրտայով և տեսքը չի երևում, շատ սիրուն է, մոխտարվա համար եվս, հրաշալի տարբերակա, այս տարի քանի որ կոժան շատ նորաձև է, նայեք, պիջակներ եվս, ինչքան սիրուն են, ես սիրում եմ որ կոճակները կտորով կամ հենց այդ նույն հագուստի կտորով հագված են, չեմ սիրում առանձին տենց կոճակ, սիրում եմ, բայց այս տեսակ ավելի շատ եմ հավանում, շատ սիրուն մոդել է, անցած տարի էլի նայում է իրանց վերցնեմ, չվերցնեմ, այս տարի էլ եմ նայում, բայց իրանք դե ավելի գարնան համար են, նայեք ինչ գտամ, այսպիսի ուրեմն վերնաշապիկ տունիկա, լավ երկար, կարելի է հագնել շատ հետաքրքիր կոժայից լասինաներով, կողքերից բաց, շատ հետաքրքիր է, և եթե մենք թմբլո ենք և ուզում ենք ինչ-որ մի բան թաքցնենք, հրաշալի տարբերակ այս սառոչկան վերնաշապիկը, մի հատ ժամացույց, ականջողեր, ոսկեգույն և ամբողջ ձեր տեսքը կբացվի, շատ սիրուն բլուզ, շատ սիրուն վարդերով էլի թաքցնող մոդել, աղջիկներ ջան, ես ուզում եմ ասեմ, որ ինձանից մի սպասեք, սենց ինչ-որ ստիլիստների են խարը խշտիկ խառնած օբրազներից, որ էսի հագնեք, սենց սրա հետ կապեք, նենց կլինի, ես չեմ սիրում, ճիշտ ասած, այ տենց օբրազներ ստանամ, տունային ինչ-որ կա, հանեմ հագնեմ, հանեմ հագնեմ, խառնեմ իրար, շորերը, չգիտեմ ինչ անեմ, ես սիրում եմ ունենալ, մի հատ սիրուն ասենք շորիկ, որը կհամադրեմ իմ դիմահարդարման, իմ մազերի հարդարված, իմ զարդի հետ և կստանամ ամբողջական կոշիկներով, կստանամ ամբողջական միած սիրուն տեսք, բայց այն, որ սա հագնեմ, նա հագնեմ, խառնեմ իրար, այս անեմ, այն անեմ, այդ իմը չի։ Այդը պլատիա, ցիտոչնա։ Այդը որ պախոժը դա Անատոն,
Ահա, բայց ես ֆլիսները չեմ սիրում, գիտես, չէ՞։ Սա էլ այդ նույն բլուզի արդեն շորիկնա, բայց այս դեմը նայեք, դիմացա այսպես պլիսեի նման հավաքած այնքը, որը ամեն մեկին չի որ սա։ Ումն է պետք Թումբան Վարդիկ Ալյա Քիմ Կարդաշյան։ Լավ, իսկ եթե ավելի լուրջ, շատ սիրուն են, կարծում եմ կգտնվեն աղջիկներ, ում կսազի սրանք, դե հիմա որ մենք չխաղենք, մեզ չի սազում սես բաները, դի չի նշանակում, որ ուրիշներին պետք չսազի էլի։ Տեսա, նայ, ցույց տուր։ Սա, եթե հիշում եք, Շուշաննայի հետ այս մոդելները ես եկել եմ, ամրանը նկարել եմ, ամբողջը հիմա դրել են զեղչ։ Տեսնենք ինչ արժը։ 3000 ռուբլուց իջելա 1000, ну 1800 ռուբլի։ Ես գնից մի քիչ հանք։ Այս բոլոր շորիկները այստեղ էլի լիքը կախված են։ Dolce & Gabbana style, էլի շատ գեղեցիկ շոր, բայց ես ոնց որ հետևն է, հա, կախված։ Այո։ Դա ուրեմն գինը ինչքան ա եղել, 3500 ռուբլի, հիմա իջելա 2000 ռուբլի, 1500 ռուբլով էժանացել, օրինակ ես սա մեծ աճիկով կհասնա ինչ որ առիթի լոդը չփան։ Իմիջայլուց այս տարի էլի հետ ա եկել թաց, հա, թաց վիլյուրը, մոխրի վիլյուր, շատ նորաձև է, ես ճիշտ ասած այդքան էլ չեմ սիրում, շոր, բայց հիմա կոստյումներ են դուրս եկել, շատ նորաձև են, շալվարները եւ իրանց առանձին կիմանոները, սա ի՞նչ է, կոմբես, կամբինիզոն, բայց ես օրինակ կգնեի ինձ այդ շալվարը իր առանձին այդ կիմանոյի հետ, սիրում եմ այդ մոդելներ։ Տեսա ու չկարողացա անշատ իր անցնեմ իր կողքով, այնքան նուրբ աչք եք պատկերացնի, շատ սիրում պալտո, եթե սիրում եք էլեգանտ այսպիսի վերխնի, հա, վերևի հագուստ, ապա այս սենց մի հատ սիրուն պալտո եք ունենում, ու ես ձեզ ոչ մի բան պետք չի, ոչ շուբա, ոչ ուխարի, ուխարի ամենուրյա կարելի ունենալ, ոնց որ բնական մորթի լինի, չեք պատկերացնի, թե ինչ սիրուն ու լավ որակա, գույնն էլ շատ թանկ գույնը, իսկ գինը 5000 ռուբլի, իր համար արտակարգ գին է, իմ սերը, իմ սիրելի մոդելներից մեկը, գարող, ամբողջությամբ կոճակներով, շատ վազդուշնի, կանացի, գեղեցիկ մոդել։ Եթե ունեք ավելի մեծ կուրծք, որը կերև է այս բացվածքից, իր տակից կարող եք ինչ-որ սենց սպիտակ տոփ հագնել կամ սև, բայց կարծում եմ սպիտակը ավելի գեղեցիկ կնայվի։ Պատկերացնում եք կարմիր շուրթերի ու եղունգների հետ, լստեղ, ինչքան սիրուն է նայվում։ Այստեղ մի հատ էլ պալտո տեսանք, իբր թե էլի ոնց որ բրդյա լինի, բայց սա նրա համեմատ քեչա ոնց որ լինի, հենց դերտու։ Նա այնքան փափուկ, ոնց որ իսկական մորթի։ Պարզվում է, ես մի միլիոն տարի ա չեմ եկել ստեղ, Զարա խանութը փոխել են։ Տեղը ու լավ այս կողմով եկանք, իսկ հիմա գնանք տեսնենք ինչ հետաքրքիր բաներ կան։ Ահռելի մեծ ա ու շատ փոխել են խանութի ձևը, շատ տարբերվում է։ Սկսենք պայուսակից, հենց ամենասկիզբն է, շատ հետաքրքիր պայուսակ, բայց չգիտեմ, սա երևի բացի երեկոյան օգտագործման համար, ուրիշտեղ կարելի է օգտագործել, կա՞ք դու ումես, նիետ է։ Գինը արժե 4299 ռուբլին ու 43 պարզը։ Այ, այսպիսի շատ գեղեցիկ սումը չկա, բայց այն որ իրացեպ ավելի ծանրական սումք են, այդ պահն է, ոնց որ ավելի կլաչ լինի եւ ամենօրյա կարելի է օգտագործել, եթե շատ բան ձեզ հետ չեք վերցնում, եւ կարելի է երեկոյան օգտագործել։ Այս շորիկի անունը ինքը կոչվում է Billo style, այ տիպը такой Billo-ի style, գիշերանոցային style, որը իր նորաձևությունից դուրս չի գալիս, անցած սեզոններին նորաձևային ուղակի իրա ինքը ոչինչ չկար իր վրա, հիմա տեսեք կողքից ավելացրել են այս կոճակները եւ այսպիսի բացվածք են արել, ու կարծում եմ շատ-շատ ավելի կանացի է ստացել, չէ՞։ Շատ նիհարիկ աղջիկների համար, եթե ֆիգուրայով
հագնեն, տեսեք ինչքան սիրուն է։ Էլի, բայց դե տոնական է էլի։ Այստեղ ամբողջությամբ նիհարի կաղճիկների համար է նախատեսված այս շարքը։ Եվս մեկ էլ երեկոյան, ոնց են կոչվում սրան, պայետքի, պայետքեքով, հա, ես չեմ սիրում իրան, իսկ ճիշտ ասած, այն որ նա один раз էտա, так, ծմերային պատ շուբու, հա, բայց ընդհանրապես չարժի իրան գնել, միտքը չեմ հասկանում, 7000 ռուբլի տալու և գնելու սա, եթե կարելի է սրա փոխարեն սովորական կտորից պալտո հագնել. Что-то как-то некомфортно, знаешь, мне здесь. Но мне как-то так все знаю. Вот чиш нас, мы с Песманем Гали, мы тесно к шат бутики на манаце. Ира из Даса Волгат Мишуна. У Хейджинс комфорт чем? Ամբողջ մոդելները խառն է շատ կախված, այն առաջ, որ իրա ձևով չի էլի, հավեսին, որ մտնես վառ Երևան, չգիտեմ, մի տեսակ շատ սենց խառն է դարել, կոմֆորտ չեմ ունեցել, ես չեմ ունենում, ինչ ցույց տամ, միգուցե առաջին անգամ է, որ այս տեսակի զարայում եմ, բայց չեմ կարողանում, տեսակ, ու այնց ոչ մի բան չկա ցույց տալու, ճիշտ ասած. Ոչ մի հետաքրքիր բան, շատ են ինչ-որ իրանց թանկացրել են այս ոճով, սենց զարդեր իրանց զարդերն են։ Իրենց զարդերը, էլի Ալիէքսպրես սթայլ, ինչպես միշտ, ինչ է, դա բլուզնա, տոպնա, հա, ու իր հետ այսպիսի Հիտ ուզներ, հա, չգիտեմ էտ ինչը, երեպի են, որ պարապող ենք, հակնենք, գնանք պարապենք ու միանգամից գանք պրազնիկին մասնակցենք, հայելուն ռետ ուզներ, ալյա չգիտեմ ինչ, դա այսպիսի շորիկ կարծում եմ բավականին լավնա, բայց խանգարող բաներ կան, նախ վարատնիկը շատ կոպիտեր ինձ համար, իսկ թվումա առանց վարատնիք որ լիներ, ավելի սիրում կլիներ, այս կոպիտ կարը իրան հջացրեց, գրպանները եվս, իրա ձև ավելի կլասիկ ձևա, այսպիսին, բայց են վերևը ոնց որ չգիտեմ, ավելի կոպտացրած լինեմ, չգիտեմ ես սարա եմ ռոդիմ, մեր կատ պատեկ կան, այստեղ միան սենց շոր հանդիպեցինք հազի, այս սենց։ Այսակը բավականին գեղեցիկ է, աղա դու ծույց տաս, գինը 3299, այս չես, կարծես բյուժուտերը պահելու դու գլինի, չէ, բայց կանթիկը շատ է տակքիրաց, շատ բլագարով մի է ու շատ սիրում է, լավն է, որակով։ Հումա գնա մի կիչել են կողմերը, պայլտոներ, հազի վերքով հատ պայլտոտ եսը, այն սումկեն էլ է շատ լավը, հարվան միատքիս տաս, եսի միչ չի չէ, ծեպնը շատ էժը, նրա ծեպը շատ որը նման է ուզբեկ ստայլ, ուզբեկական շոր էր, ուզում ես, նման չի, ետ ես ուզում եք որ հլը, ետ ես սումքը որի, որ նույն է սումքը նի պեծ տոր, բացի, ես զարա գժվել ես դու էլի, հերթական անգամ, ուզբեկական տարազի է շատ նման, կարծում եմ, նման չի,
Այս նախշերն էլ անման ուզբեկական էլ է։ Ինչ իշում է, ամնան, ինչ է, քանի սա։ 1900 լավելի, հիզյորվում ավելի լավ բան էր կար։ Սա էլ ուզբեկական ժիլետներ, ովքեր ուզում են թող գան այստեղ, ես ձեզ սպասում եմ։ Ո, եսի համարը Շուշանան վերցրել է, ունենց մի հատ նկարագրել իրան, դու տեկա։ Ոգը պադուշկա, անտակայի չնվեղկը։ Կարանք վրեն պարկենք չէ։ Ավտոբուսին։ Կոժայց շալվարներ, իմիջալոց, մենք մտանք մախիտո խանութ, ավելի լավ մոդելներ կային, շատ սիրուն բաներ կային, բայց քանի որ այստեղ շատ խանութներում լե գալոշի, քանի որ այդ խանութներում այնպիսի երկեր են միացրած, որոնցով ես չեմ կարող տեղադրել, YouTube ալիք, այդ ինչը փակի։ Այդը չի պտա միշո վուտբոլ, այդը… Վուտբոլ, Մայքու դա, նավերնը։ Ու այդ վիդյոները ինձ չեն թողում, որ ես դնեմ YouTube, որովհետև գրումա, որ ավտրսկի պրավան խախտել եմ, այդ դրանց պատճարով ես չեմ կարողանում ոչ մի, այսինքն ոչ մի շատ խանութներ գնալ և նկարել։ Դե ինչ իմ սիրուններ, կարծում եմ, ես արդեն պիտի դուրս գամ Զարջկայից, որովհետև Զարջկան էլի համահանեց, սա էլ վերջին համհանոցին նայեք, ուրեմն այսպիսի բոմբ 2000-ական թվականներին, Էժան Լասիններն է, և այսպիսի բասամոչ կոմեր, խնդրեմ, կնայվի չէ, չգիտեմ ես ինչա, ես ինչա, ասի ինչա, վայ, հայ իրան կտենցել դրել են, չէ, դա, և այսպիսի վերջնական շտրիխը, 20,000 չէ են, բոմբ, վերջ տեսքի հետ սա էլ բռնում ենք և գնում ենք մի հատ ուժը հարութի և մեզ նայում են ասման ես գիժը ով ա։ Դե ինձ սիրուններ ճան, Զարայից հիասթափված որոշեցի գամ H&M, տեսնենք ինչ կա H&M-ում։ Ապես պայետք եմ, ես ոնց հասկանում եմ պայետքեքը ընդհանրապես նորաձևությունից դուրս չեմ գա։ Շորտ է, տիպա։ Շորտ է։ Դա։ Ա, նո։ Ոյ, նիհարներին կարելի է։ Ինչու ոչ, Արմինը մեզ այլ է մեզ ամեն կարելի։ Էլի գիշերանոցային ստայլ այսպիսի շորիկ, ասեմ ու Զարայից հազար անգամ ավելի սիրուն է։ Եվ մեծ ռազմերներին կլինի շատ գեղեցիկ նայվում պիջակով և վերնաշապի կարելի վրայից հագնել, թեթևակի սենց կապել, բայց իհարկե եթե ինչ-որ սենց նուրբ կտոր այլ ինքը շիֆոնատիպ և շատ գեղեցիկ կնայվի, այսինքն եթե լիքոտ թևեր ունեք, մտածելու ոչ մի բան չկա, պիջակով, վերնաշապիկով ամեն ինչ կփակվի։ Այսպիսի շորիկ, էլի պայետկաներով, որի վրա այս ռեզինը փչացնում է ամբողջ տեսքը, հիմա հետևը ինչ-որ բան է մեզ սպասվում, այդ ռեզինը հենց դրա համար է դրած, բայց կարելի էր ավելի բարակ դնել, ռազմերն էլ այնքան մեծ ռազմեր է, ես չեմ պատկերացնում, օրինակ այս ռազմերի շատ են ստրոյնի աղջիկ, մեջքը բացի ինչ ա երևալու, հնենց որ մեզ պեջի սենց բան էր։ Այսպիսի շորիկ, ճիշտ է, թևերը շատ նորաձև են ու շատ գեղեցիկ այնքը նայվում, բայց իր այս վարատնիկը փոխում է ամբողջ տեսքը, էժանացնում է և այստեղ պրոստը կլոր կամ սուր, չէ, լիներ։ Ուզում եմ այս սրանք ցույց տամ և հազար անգամ ավելի սիրուն է, քան Զարայում մեր տեսածները, ավելի սիրուն չի նայվում, և գինն էլ 2299-ը, դեղի նման 4000 չի էլի, կարելի է դիտալ։ Ինչքան սիրուն սվիտրա, նայեք, և ինքը տաք է և կանացի, շատ սիրուն քարակուսի բացվածքով, ով ասում, որ ձմրանը չի կարելի գեղեցիկ մոդելների սվիտրներ գտնել ու պետք է իրանք ամբողջությամբ փակ լինեն,
իրականում նաև ինչքան լավն է, օրինակ եթե մի քիչ երկար լիներ, ես մեծ հայճիկով ինձ կվերցնեի, սենց կարճ չեմ հագնում։ Ո, ինչ լավն է։ Так. А ես գտա իմ ուզած մոդելը, նայեք, ինքը շոլկե կտորա, շատ սիրուն, ուղիղ, որը ինձ շատ-շատ է սազում, ուղիղ շորերը, բացվածքով, մատից, իմ ամենասիրելի վեաձև, այսպես ավելի շատ ձվաձև, հա, կարելի ասել, ավալնի բացվածքով, շատ սիրուն է, ու կարելի մի քիչ ավելի սենց ազատ վերցնել իրան, ա, նույնի նաև սևը կա, ենիչ է, դե նայած էլի պիտի փորձվի, ոչ շատ սիրուն է, գինը եկեք նայենք, մորանում եմ անդակները ցույց տամ, սա հետևն է, հա, դու փաստորեն, ա, սա հետևն է, բայց կարելի դեմն անել, հետևն է բացվածքը, բայց ինձ թվում է կարելի դիմացն անել, ոչի բանը չի խանգարի, նույն կտրվածքն է հետևն է, ինչքան էր, 5-6 000 էր, 2500 ռուբլի, շատ հավանեցի այս սա, նայեք, երկար, ինքը տաք, սառոճկայա համարվում, և ստեղ կա տենց սեզոն, իմ կարծիքով ցանկացած տեղ կա այդ սեզոնը, որ իրան կարելա օրինակ հագնել, ոնց որ կուրտկայի փոխարեն, հա, և արցակած, և հենց այսպես ինչ-որ, չգիտեմ, շատ, հա, նեղ ինչ-որ բանով ներքևը, նայեք, ոյ, այս սա ոչ եկավ կոժից, նայեք ինձ սիրուն այլ է, այստեղ սենց բաների սեզոն շատ է լինում, մինչև ամառը և ամառվանից հետո շատ-շատ է լինում, հա։ Весной это да не очень, вот осенью самое то. А, весной здесь сразу жарко, да, становится. Так. Ոչ, չենք գալի, ինչքան լավ բաներ գտանք։ Սենց։ Да. Да. Դերքա սերդուշկա։ Ну, նիհար աղջիկներին, կարծում եմ 17-18 տարեկան սիրուն չէ կնայվի։ Если его ещё так красиво погладить, чтобы не так было. Да. Так. Էս շորիկն էլ շատ-շատ սիրուն, կարմիր, շատ-շատ սիրուն է։ Օրինակ ես հավանեցի եւ ասեմ, որ նաեւ այս գիծը շատ ինձ գնում է, չնայած որ կան մոդելներ, որ այս գծերը իրանք կտրում են ֆիգուրան, բայց սա չի կտրում, որովհետեւ ինքը ռեզինից չի, հա, ինքը ռեզինից չի։ Ես կուզեի կամ իրան փորձեի կամ այն, հա, կարմիր, Так. Այստեղ գիշերանոցային թայլով կան այսին սիրուն յուկաներ, որոնք կարելա էլի հակնել և մայկաներով, և վուտբոլկաներով, չէ, ռիզինկայով վապշե լավա, որովհետև չես մտածի ցանկացած, շատ լավա մտածած, որովհետև լինում է, որ այս մասը ինքը մեծ է, այս մասը շատ նեղ են արել ու չի կոչկում, իսկ սա ինչքան ուզում եք ինքը լայնանում է, ամեն տեսակի բլուզով կարելի է հագնել, իհարկե ոչ սենց սրա այդ, որ ինքը կախացած, սիրուն չի նայվի, ավելի շատ պրաստոյ, իր այդ պետք է լինի ավելի հանգիստ բաներ, ավելի հասարակ, սպիտակ ֆուտբոլկաներ, սև տարերով կարելի է մեջտեղը մի շատ չնչին, այստեղ այ այսպեսի շատ գեղեցիկ էլի սառոճկա, բայց այն մեկ ավելի լավն էր, չէ, որ կոճակները երևում էր, չենք ուզում էի չնդեմ մտնենք, բայց իրականում այնքան լավ բաներ տեսանք, սա էլ կարող շոր, ախ, իհարկե, բոլնի խայտարակություն, ծաղկավորների անուշ սիրահարներին, այ այսին շատ սիրուն, նամանավան թանգալ աղջիկներին, հրաշալի մոդել է ինքը, շատ սիրուն գույներով, դա կոշկի բաժինը հարուստ է այսինքն կրասովտաներով, իմիջալից այսքան շատ մոդելներ չի եղել երբեք, դես ինչ լավն է, ամբողջությամբ սև, սա շատ լավն է, սա էլ է սիրուն, ես ծանր են, գիտես, ես թեթևա, չէ, ես էլ ծանր, ծանր են, լավ ծանր են, սա իրանց ես մեր աղջիկների թուլությունն է, Բիլոյի բաժին, դե այստեղ չեմ խորանա, սենց նայեք և զմայլվեք, իմ ամենասիրելի տեղն է, իհարկե նրա համար չէ, որ որակով է, ուղղակի կոշիկներ շատ եմ սիրում, այ այսպիսի քառակուսի նայեք դիմացով և
այսպիսի հաստ կրունկով շատ նորաձև են։ Ես ունեմ նմանատիպ, մի թեթև ավելի իմ սուրոտ է գնում, լոդը չկայա համարվում, և կրունկներ մի թեթև ավելի ցածր, և ամենօրյա հանգիստ կարողանում եմ հագնել։ Այս սրանցից եմ մաշացրել, արդեն այստեղից էի վերցրել մի քանի տարի առաջ, էլի շատ հարմար է, իհարկե նեղ ոտքերին, իմ ոտքերը լայն չեն իմիջայլոց, նեղ ոտքերին շատ հարմար է, կրունկներ ինքը ինչքան ճիշտ է բարակ է, բայց շատ սենց ամուր կարելի է կանգնել, ստեղ սենց ինչ-որ դիսկո վարիանտներ կա նաև, դե կարծում սիրահարներ կգտնվեն, ամբողջությամբ սև հագնող կնոջը կարծում եմ իր ամբողջական այդ կերպարին բան կան, էլի սենց կբացի, այս սրան անման իմ ավելի շատ, մի քիչ ավելի սուրոտ, սա ավելի քարակուսի կթով, կլասիկ այսպիսի ոճի տուֆլիներ են, լոդիչկաներ, կոշիկներ, և կարծում եմ կլասիկ հագնվողներին, օֆիսային աշխատողներին շատ հարմար մոդելներ են։ Ինչ լավն են, ինչ հետաքրքիրը, իսկ մեծ հաճույքով են, իմ կարողովի սարաֆանով կհագնեի ամրանը սրանցից, այս մոդելները մելի շատ սիրում, այն շատ հետաքրքիր մոդել է, նամանավանդ մեծ ոտքեր ունեցող կանանց, ինքը շատ ավելի հարմար է, քիթը երբ որ այսպես քարակուսի օտ է լինում, շատ քարակուսի էլ չի տեսեք, ոտքը վիզուալ ավելի փոքրիկ է ցույց տալիս, սրանցից էլ ունեմ, էլի շատ հետաքրքիր են, հարմար, Gucci-ին մոտիվ այսպիսի կոշիկներ, ես շատ եմ սիրում նամանավանդ հաստ ժակետների սեզոնին և պալտոներով, բարակ պալտոներով, երկար պալտոներով, այս տիպի բաներ, շատ նորաձև են սապոգներ, որոնք լայն են բարձրանում մինչև և վերև և կարճ, որ ոտքը չգրկի, ոտքին ազատ լինի, այստեղ ճիշտ այդքան էլ ոնց ասեմ ուդաշնիկ ու ինչի են, որ ամենով պետք է, ամենուրեք տոնական ատմոսֆերա է տիրում, ինձ սիրում տոնական պատրաստվել են, անցած տարի չկար նման բան, սիրում ու շարժվում են արջուկները, նայք ոնց որ իսկական լինեն, բաները դե ինչ եմ սիրուններ, այս գեղեցիկ նոտայով էլ ես գնում եմ դեպի տուն, իմ շոպինգ վլոգը վերջացրած, նայք ինչ սիրուն են արջուկները շարժվում, նայք։ Բարի օր իմ սիրուններ, մեզ մոտ ժամը ցերեկվա 2-ն է և ես պատրաստում եմ գնալ իմ գործերով, իսկ հիմա քանի որ մի քիչ ժամանակ ունեմ, ուզում եմ արագ ձեզ հետ կիսվել, թե ինչ գնումներ եմ կատարել այս շոփինգ վլոգի ընթացքում, միանգամից ասեմ, որ ոչ մի հագուստ չեմ գնել, որովհետև ես գնացել էի հենց կոնկրետ ձեզ հետ կիսվելու, ձեզ հետ զբոսնելու մեր գեղեցիկ խանութներով, կարծում եմ ամեն մեկը ձեր ոճի մեջ ինչ-որ բան հավանեցիք, ես եւս շատ բաներ հավանեցի, դե այն ինչը որ հավանում է, կարծում եմ իմ էմոցիաներից ձեզ արդեն պարզից պարզ էր, քանի որ միասին պատրաստում ենք շուտով զարդարել տոնածառը, բայց այդպես ավելի շատ զարդարանքի գնումներ են, որպեսի մի թեթև հյուրասենյակում սենց տոնական տեսք հաղորդվի, քանի որ ամենաառաջինը ֆիքս պրայսում եղա, հիմա ցույց կտամ ինչ եմ գնել ֆիքս պրայսից, այսպիսի շատ գեղեցիկ զարդարանքներ, որոնք կարելի է դնել և տոնածառի վրա, այսպես կարելի է մտցնել ինչ-որ ծուղի արանք, և ինքը հանգիստ կդրվի, նայեք ինչքան գեղեցիկ են, դեպի ոսկե լինումներ, բայց սա ավելի շատ ռոզով է ձողը, նաև իմ կարծիքով կարելի է դնել ինչ-որ ծաղկամանի մեջ, օրինակ այն իմ հետևի ֆոնի փոքրիկ նեղ ծաղկամանը սև գույն, կարելի է թեկուս մի հատը դնել, կողքից մում, և շատ հետաքրքիր ինչ-որ ինտերիերին լրացնող բան ստանալ։ Գնեցի այսպիսի շատ հետաքրքիր թփեր եւս, շատ է դուրս գալիս, ամեն մի այս տուփի մեջ 3 հատ է ամեն մեկից եւ կարծում եմ բավականին տոնածառը կծածկի, ճիշտ ասած ես մտածում եմ եւս եւ ծաղկամանի մեջ ինչ-որ մի տեսակը դնեմ կամ խառը, հա, իրենցից մի հատ նրանից դնեմ ծաղկամանի մեջ, դնեմ սեղանի վրա, իսկ մնացածը էլի տոնածառին որպես զարդարանք, կարծում եմ էլի շատ սիրուն է, կգրեք որն եք ավելի շատ հավանում, սա արդեն իսկական հենց ոսկե գույն,
Այսպիսի գեղեցիկ էլի խաղալիքներ ծաղիկի տեսքով եւ ինքը իր միջից ոնց որ սենց զակլյոպկա հա լինի, այսինքն պետքա դնեք այն գխի նիվիդիմկաները, որ լինում են բրոշկան տիպ, հա չգիտեմ հայերեն տեսակումը բացատրեմ, չգիտեմ կողքից գերեված ես թե ոչ, բայց էլի շատ հարմար է իրան կցնել մի անգամից տոնածառի հա եղևնու ճուղից։ Իմիջալյուտ շատ մաչել են, երեքա թե 55 ռուբլի եւ նմանգին հաստատ ոչ մի խանութում չեք տեսնի։ Так. Գնացի այս գեղեցիկ տնակը, միասին նայում էինք, ընդրում էինք, չէ՞, որը վերցնեմ, վերջը վերցեցի հենց այսա, 1 դրով եւ 2 պատուհաններով, կարծում եմ ավելի սիրուն է նայվում, այստեղ ծնեմ մարդ, կուզեի այսպիսի տնակում ապրել, բայց մի պայմանով, որ ասենց բացեի դուռը կամ պատուհանը եւ տեսնեի ամբողջությամբ սպիտակ ձյուն, ինչը ասենց շատ այնից դուր գալի, մի անգամից այն լավ տրամադրությունը տոները գալիս են ու ուզում ես կտրվել ես դժբախտ իրականությունից։ Հաջորդը հիշում եք, չէ՞, այս հրեշտակները այնտեղ կային տարբեր շվիով, կար մեր քամանջային նման չոր տենց գործիք էր, ես վերցրեցի ջութակովը, բայց կարծում եմ, որ մի հատ էլ շվիովը կվերցնեմ, չգիտեմ, եթե իհարկե մնա, որովհետև ահավոր արագ գնում էին կողքից, նայում էի, համարյա ոչինչ չեր մնում, կգնամ ուրիշ fixed price, ոչինչ։ Հետո վերցրեցի այսպիսի գեղեցիկ, չգիտեմ իր անունը, այնտեղ ասեցի ոնց որ թե լուսամփոփ, բայց երևի թե սխալ եմ ասում, ես ճիշտ ասած իրանից ամեն տարի, բայց մի քիչ ավելի մեծ չափսը, մի թեթև մեծ, տեսնում եմ IKEA-յում եւ ամեն տարի որոշում եմ, որ ան պիտի գնեմ, գնում եմ, նայում եմ գինելի թանկա, մոտավոր 1200 ռուբլի, որը պետք է օգտագործես ընդամենը սենց ծմրանը, այդ տոներին, հա, այնս ժամանակ էլ չեմ կարծում, որ ինչ-որ ինքը ակտուալ է։ Ու սենց մի տեսակ եմ, որ ասում ես ժաբա դուշը, դա էլ 1200 ռուբլի տալ էս մի քանի ժամանակվա համար, բայց սա կարծում եմ շատ նորմալ է, 200 ռուբլի, 199 ռուբլի կարծեմ, եթե չեմ սխալվում, իրան վճարեցի։ IKEA-ին իմիջալոս մենք պիտի իրա մեջ դնենք մում եւ վառենք, իսկ սա, հիմա տեսեք, վառվում է շատ սիրուն ավելի, ու չես մտածելու, որ պետքա անընդհատ մում դնես, մումը ստուգես, վառվեց, թափվեց մեջը, ինչ եղավ, ինչ եղավ, սա միանգամից արդեն քեզ պատրաստի մոմով լամպա, այստեղ այսպես կնոպկայով ինքը անջատվում է, էլեմենտն էլ շատ սովորական էժան էլեմենտներից է։ Շատ սիրուն է, կարծում եմ, քանի որ այս տարվային տոնածառը ես մենակ չեմ դնելու եմ Մանեի եւ Լիայի հետ, փոքրիկ իմ ընկերուհիների հետ, հարևանուհիներից, իրանց համար եւս վերցնել եմ այսպիսի հետաքրքիր աբադոկներ, նայեք ինչքան սիրուն են, կարծում տրամադրություն է հաղորդում, որպիսի հենց սկիզբը, իրանք չեն տեսելի դեպ, ասել եմ, որ սուրպրիզ ունեմ, իրանք հենց անհամբեր սպասում են, ինչի համար, որ նախ հենց իրանք սկզբից իրան տեսնելուց արդեն սենց ոգևորվեն ու տոնական իրանց մոտ բան կա, հա, սենց չգիտեմ, ինչ-որ տրավմադրություն, որ ավելի հետաքրքիր ձևով զարդարեն, ուրախ-ուրախ, ավելի ոգեշնչված, եւ կարծում եմ շատ հետաքրքիր է։ Այդ օրը իմիջալոց ես Լիայի եւ Մանեի մամայի հետ էի fixed price-ում, միասին էին գնումներ կատարում, ու տեսա այս սրտիկից, բայց չկար ոսկեգույնը, ինչպես տեսնում եք, սա արդեն ոսկեգույնն է, լիքը կային արծաթագույն, բայց քանի որ իմ ամբողջ զարդարանքները ոսկեգույն երանգներով են, հա, այնտեղ ինչքան հիշում եմ արծաթագույն էլ կան, բայց ցենց ոնց որ ավելի շատ ակցենտ, հա, դնելու համար, բայց իրականում ամենաշատը ոսկեգույնի մեջ է, եւ ես ցենց նայեցի, վայ ափսոս, որ լիներ ոսկեգույն, անպայման կվերցնեի դրան համար, որպեսի դրսից դրանը կախեմ ու էլի ցենց էկոյի համար դրամատություն լինի, ինչու՞ չէ, նաեւ անցնողի համար, որովհետեւ մենք երկրորդ հարկն ենք եւ միչեվ մեզանից անցնել պետքա միչեվ չորրորդ հարկը դեռ մարդիկ բարձանան, հա, ինչ թող իրանց լավ լինի, որովհետեւ որոշել ենք նաև մեր այդ պատիեզը, հա, նաև զարդարենք թեթև։ Մեկ էլ հաջորդ օրը տեսնեմ Մանեի եւ Լիայի մաման գնացել է ուրիշ fixed price եւ տեսել այս ոսկեգույնը ու մի անգամից ինձ գնել ու վերելա, ինչի համար շնորհակալ եմ, շատ ուրախացա,
որ իրանից կունենամ իմ դրամ համար։ Так, fixed price-ից այսքանն էի գնել, այլ ուրիշ բան չունեմ գնաց։ Հնարավոր է եւել ինչ որ բաներ ընթացքում ավելացնեմ, որտեվ տենց շատ հետաքրքիր պետական բաներ չգտա ես այդ խանութում։ Հետո գնացինք արդեն Գարիզոնտ shopping vlog նկարելու, այնտեղ ինչպես ասեցի, Estrade-ի ջրիկ կանաչ ստվերաներ կպիտի վերցնեմ։ Ես իրան վերցրեցի եւ սպասեք միասին ինչ որ մի test drive-ի մեջ դե պետք է ստիփած ուրեմն կանաչ դիմարդարում անենք, անպայման իրան կփորձենք։ Տենց նաև վերցեցինք այս տուփերով յուղը շուրթերի նանեի համար, իմ շատ հաճելի օպերատորը, ինչպես տեսակ, առաջին անգամը համար հիանալի ինքը ինձ օգնող էր եւ ասաց, որ ինքը էլի կգա։ Ես մտածեցի կարողա հոգնի, բայց չհոգնեց, բաստորեն սիրում է նման բաներ, բախտս բերել այդ մի կողմից։ Վերցրեցի թևատակերի այսպիսի Effect Pudre Nivea-ի դեզոդորանտը, իմիջալոց արդեն բավականին ժամանակ է իրան չէի օգտագործել, եթե հիշում եք, քանի տարի իրան եմ օգտագործել, հետո Դեոնիկային անցա, բայց քանի որ իմ կողքերը չկան այդ Դեոնիկայից, ոչ մի խանութում պիտի գնամ ակեի, որոշեցի դե հո չեմ մնալու առանց իրա, սա վերցնեմ, դե փորձված սա է հենց այդքանի միջից, սա վերցնեմ, յոլա գնամ, ինչով հասնեմ առաջվա մեր տների մոտ, որ մտնեմ ակե, մի անգամս մի քանի հատ կվերցնեմ, որ հետո էլ այդպես չնստեմ ու մտածեմ որտեղից իրան գնեմ։ Եվ վերցրեցի լակտացիլի այս ինզիմ գելը, ինչպես հիշում եք, ինվերցրածները ավելի շատ են երկար կլորներն էր, այս տեսակը վաղուցա չեմ փորձել եւ չգիտեմ, կփորձեմ, անպայման կկիսվեմ ձեզ հետ, այստեղ ես վերցրել եմ առանց հոդերի, ինչ որ արոմատ բան չլինի, ինքը էքստրակտ խլոպկա տակ դլյա ճուստվիտիլնայ կոժի, իմը հենց ճուստվիտիլնի, այսինքն զգայոն մաշկային մաշկա։ Դե ինչ իմ ծինուններ, այսօրվա իմ հագեցած շոփինգ վլոգն այսքանն էր, եւ եթե հավանեցիք, սեղմեք լայք, մասնակցեք մեկնաբանություններում, հետաքրքիր կլինի նաեւ իմանալ, թե ինչ հավանեցիք, ինչ նոր բաներ տեսակ ձեզ համար, ինչ կգնեիք օրինակ, արդյոք հավանեցիք իմ գնումները, միացեք իմ ալիքին, որպեսզի նպաստեք նրա հետագա զարգացմանը, եւ կաշխատեմ քիչ-քիչ բոլորի ցանկացած թեմաներ, այնինչ որ գրել եք, ես ինձ մոտ գրեմ, առեք, քիչ-քիչ կսկսեմ նկարել, որպեսզի ձեզ եւս լինի հաճելի, դրանից նաեւ ինձ է հաճելի։ Դե ի՞նչ, սիրում եմ ձեզ շատ, մա, աչում եմ, պակա-պակա։